համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Հրապարակ օրաթերթը գրում է. Մինչ տարածաշրջանում պայթունավտանգ զարգացումներ են, իսկ Բաքվում Պուտինն ու Ալիևը առանց Հայաստանի ներկայացուցիչի քննարկում են հայ-ադրբեջանական հարաբերությունները, Հայաստանի ղեկավարը հերթական տաշիտուշին է նախապատրաստում երաժշտական զբոսաշրջային հաջորդ ֆեստիվալին, հաջորդ կանգառը Գյումրուց և Իջևանից հետո լինելու է Վայոց ձորի մարզում Եղեգնաձոր քաղաքում։ Օգոստոսի 24-ին քաղաքային ամֆիթատրոնում հերթական համերգ երեկոն է սպասվում, որին նախատեսվում է վարչապետի և նրա կնոջ մասնակցությունը։ Հրապարակ օրաթերթը գրում է. Երևանի Ստեփան Զորյանի անվան TV 56 դպրոցի տնօրեն Սուսաննա Գալստյանի հոր մահն իր առանցում է առաջացրել դպրոցական կոլեկտիվի և ծնողների շրջանում։ Դասվարներին և դասղեկներին հրահանգ է իջեցվել, որ դրամահավաք կազմակերպեն, որպեսզի բոլոր դասարանների կողմից ծաղկե պսակներ տանեն տնօրենի հոր թաղմանը։ Որոշ դասղեկներ փորձել են ընդդիմանալ, սակայն արժանացել են պարսավանքի և վախենալով, որ կարող են իրենց հետ թարսվել, ծնողներին խնդրել են մեկ մարդու պես մասնակցել ծաղկե պսակներ գնելու դրամահավաքին։ Հրապարակ օրաթերթը գրում է. Այս տարվա հունվարին ձևավորված Արցախի հարցով միջազգային հանձնախմբի համակարգող Վարդան Օսկանյանը եւ հանձնախմբի անդամներն ավարտել են հանձնախմբի երկրորդ շրջափուլի հանդիպումները եւ ըստ տեղեկությունների մի քանի օր է Հայաստանում են։ Արցախի քաղաքական գործիչները սպասում են Օսկանյանի հետ հանդիպմանը, ով այս անգամ էլ կարևոր հանդիպումներ է ունեցել հիմնականում Շվեյցարիայում։ Նախորդ անգամ ամիսներ առաջ նույնպես Օսկանյանն արտերկրում էր եւ տասնյակ հանդիպումներ է ունեցել հայազգի եւ եվրոպացի քաղաքական տարբեր գործիչների, միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ, այդ թվում Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄՀ-հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի հետ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Մոծակի խայթոցից մարտում փոխանցվող West Nile արևմտյան նեղոսի տեն վիրուսի մասով մտահոգությունները շարունակում են խորանալ, քանի որ 4 տասնյակից ավել վարակվածներ կան արդեն Հայաստանում և 1 մահացության դեպք։ Թեև լուրեր կան, որ մահացածների թիվը ավելացել է, իսկ վարակվածներին հասնում է մոտ 4 տասնյակի, սակայն պետական գերատեսչությունից պաշտոնապես այլ տվյալներ հաղորդեցին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյանը պաշտոնին նշանակվել է 2020 թվականի ապրիլի 13-ից։ Նա անշարժ գույքի եկամուտների ծախսերի և շահերի մասին հայտարարագիր է ներկայացրել 2024 թվականի մայիսի 31-ին։ Փոխնախարարը պաշտոնապես հայտարարել է, որ 2022 թվականին գնման եղանակով ձեռք է բերել բնակարան Երևանի բազմաբնակարան շենքերից մեկում, ինչը հաշվետու տարվա վերջում պահպանվել է։ Քրիստինե Ղալեչյանի հայտարարագրից տեղեկանում ենք, որ նա չունի տրանսպորտային միջոց։ Նախարարի տեղակալի բանկային հաշիվների մնացորդներից մեկը տարվա սկզբում եղել է զրոյական վիճակում, իսկ տարվա վերջում դարձել է 66,180 դրամ, մյուսը 285,345 դրամ եղել, որը տարվա վերջում դարձել է 1,398,000 դրամ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Արագածոտի մարսպետն ինքն իր դեմ հաղորդում է տալիս. Պետական աշխատանքի զուգահեռ նա բիզնեսով է զբաղվել։ Չափազանց ազնիվ է արագածոտի մարսպետ Սերգեյ Մովսեսյանը, թե ծայրաստիճան անփորձ ու ոչ պրոֆեսիոնալ, դժվար է ասել, բայց նա իր պաշտոնական կենսագրության մեջ գրել է, որ 2013-ից 17 թվականներին լինելով պետական ծառայող, աշխատելով ազգային վիճակագրության ծառայությունում, միաժամանակ 2010-ից 18 թվականին զբաղվել է բիզնեսով, ծայրաստիճան հակաօրինական արարք, որի պատճառով բազմաթիվ ընդդիմադիրներ այժմ հալածվում են գործող իշխանությունների կողմից։